Վարսեղյանների բազմազավակ ընտանիքն ապրում է Արագածոտնի ու Ջանգյուղում, հայրական տանը։ Հայրը, Այվազը, շինարար է եղել, ինչպես իրենք են ասում, լավից վատից ապրել են։ 4 երեխաներից 2-ը առողջական խնդիրներ ունեն, մեծը 18 տարեկան է, փոքրը 4։ Օրվա վաստակածով ապրում էին, սակայն մոտ 3 տարի առաջ սև ամպեր կուտակվեցին նրանց գլխին։ Գործիպային սուր ծակոտ զգացի, գնացի ստուգման, ասեն, որ ինֆարկտ է ստա, երկրորդն է ստա, արդեն ինֆարկտ։ Դրա համար էլ չէի կարում, արդեն կամաս-կամաս վախում եմ, արդեն որ աշխատեմ։ Կամա պայտակ միանգամից երրորդն էլ խփի, էլ չկարողանա։ Հիվանդանոց Երևան կանչեցին, տարան, այնտեղ հետազոտեցին, ասեցին, որ պետք է գա զոնդավորվի, բայց թե… Երկու երեխան հիվանդ, նեղվում ես, ես էլ չեմ կարում աշխատեմ, չեմ կարում ստեղծեմ, դե նեղվում եմ ինձ։ Գինը, Սիլվան, պատմում է, որ մինչև հիվանդությունը ամուսինն առանց հանգստի է աշխատել, բայց ընտանիքի հոգսն այժմ իր ուսերին է, պատահած ամեն գործանում է։ Խանութներին էլ եմ դիմել, ամ խանութը ավլեմ, դաժե օբյեկտներին էլ եմ դիմել, ամ ամանլեմ, այդ ասեն են տեղ չկա, էլ իրոք էլ ուշ չունեմ, էլ չեմ կարողանում, որովհետև արդեն պատանում ասիրտս չեմ կարողանում, սիրտս թուլանում ասիրտս։ Գնոչս վրա է, սաղ էդ հոգսերը տան, ամեն ինչ, ասենք այդ աշխատանքետ ես գարունը բացումա գնումա կրուտնիկ, հավակելու կամ փոց խաղախանա, ինչ-որ մի բան, ոս տաներում աշխատում էլի վերմար յոնա ենք հետում։ Առողջական խնդիրները մոռացության մատնելով, Այվազ այսուայն կողմ ընկած փորձում է գումար վաստակել, որ կնոջ գործը թեթևացնի, խանութներում էլ կուտակված պարտքերը կրճատի։ Բարկը խանութի աշխատողը խնդրում է, գնում եմ, օգնում եմ, ասենք բան մանեմ դադարգում, գոնե մի բան պարտից ելնում, մի բան տանես բերեմ, այդ են եմ անում, հիմնական չեմ կարող աշխատեմ մի շաբաթ, նորից մի երկու երկու չորս օր պարկեմ։ Նեղվում ա, որ չի կարողանում աշխատի, գոնե ասում ա, չկարողանամ աշխատեմ, գոնե ցամաք հացը բերեմ իմ երեխուն հասցնեմ, որ սովաշ չմնա։ Ամուսինները իրենց մասին չեն մտածում, մտահոգությունը 8-ամյա Մարիամն է, աղջիկն իծնե առողջական խնդիր ունի, մանկական ուղեղային կաթված է տարել, դժվարանում է քայլել։ Ու հենց առաջին էս Մարիամիկն է շատ է կոտրում, իրոք իմ աղջիկն է շատ է կոտրում, որ ինքը, ես տեսնեմ, ինքը որ քայլի գոնե, ինքը իրան սկիճը քայլակներով գոնե։ Մինչև 8-ամսական մենք չենք իմացել, որ ինքը ոսկի մար այդ պրոբլեմը ունի։ 8-ամսականում նոր տարին եմ Երևան, մանկական ուղեղային կատված ինքը, հա, վարկը վերցրել եմ, որ կարողանամ ճանապարհած ասորը 5000 դրամ տալիս էի, տանում էի Երևան, բերում էի։ Հետո կոշտ գրեցին, կոշտը օրը 2000 դրամ էի տանում տան։ Գումար չունեի ոչ մի տեղից, աչքի ամուսինս այդպես վատացավ, ոնց չաշխատեց, չկարողացա էլ։ Սիլվան պատմում է, որ վերջին հետազոտության ժամանակ ասել են, թե երեխայի ոտքը պետք է վիրահատվի, բայց ոչ անվճար։ Ասին ամենակիչը 2000 դոլար ան։ Ես որտեղ ուտիսկի օրվա հացի փող չունեմ։ Իրանց ասելով էդի կես գինն են ուզում։ Էդեւ էլ չեմ կարող։ Մենակ կոշեմ տարի մասաժների, հենց հիմա 18000 դրամ պարկե։ Էլ ոչ կանչել եմ, ոչ մի, մենակ մի անգամ ցանկել եմ, բայց գումարը երբես վերում։ Ոտը թեքվել ա, ցկվում ա, ես եմ տունը իր կարեմը կսում եմ, մասաժ եմ անում։ Աղջիկը զգում է ծնողների հոգուցավը, հասկանում, որ կարիքի մեջ են, բայց չի հուսահատվում, մորն ու հորը փորձում է հավատացնել, որ ամեն ինչ լավ է լինելու։ Պապս, մամս շատ են նեղում, որ ես չեմ կարում կայլել, ես միշտ իրանց ասում եմ, որ ես առողջանալ եմ, հավատում եմ, որ կարող եմ կայլել, կարող եմ մխալ։ Մարիամը ընտանիքի սիրելին է, միշտ ուշադրության կենտրոնում։ Աննան նրանից մեծ է, բայց մի տարի ուշ է գնացել դպրոց, որ նույն դասարանում սովորեն։ Սակայն միայն առաջին դասարանում են միասին եղել։ Մայրը պատմում է, որ չի կարողացել եւ աշխատել եւ Մարիամին գրկած դպրոց տանել բերել։ Ճիշտ է, ես չեմ գնում հիմա դասերի, բայց իմ քուրիկն ու ապեն ինձ օգնում են։ Ես գնում եմ գրադարան, գիրք եմ վերցնում, որ հենց ազատ ժամանակ քուրիկիս համար կարդամ։ Ես աղոթում եմ քուրիկիս համար, որ լավանայինք քայլի։ Վերջերս էլ ավակ որդու, Անդրանիկի առողջական վիճակն է վատացել, զինվորական ծառայությունից ազատել են և ուղարկել բուժման, բայց անգամ ճանապարհածախս չունեն, որ հիվանդանոց հասնեն։ Տղան իր խնդրի մասին չէր ուզում խոսել, միայն քրոջ անուններ տալիս։ Իմ մասին այսքան շատ չեմ մտածում, ինչքան որ իմ փ
փոքր գուրիկի Մարիամնիկի մասին։ Իմ երազանքն է, որ ինքը քայլի։ Ինքը միշտ ասում է, ինչի պետք է համ պապաս ծներ համ ես, գոնե տնից մի հոգի աշխատեր։ Դե նայում եմ, տեսնում եմ, որ խնդիր կա, փոս ընկած է իր դոշը։ Փոս ընկած է, խնդիր կա, երևում է, աչքով տեսնում ես։ Դասերից հետո գալիս եմ, այդ մը պապային եմ օգնում։ Տենց շկամ կանում, չափով օգնում եմ։ Էլի տանում, որ բանանում, պահանում, ասում է, պապա, ես կեթամ կանեմ, ոչինչ, դու նստի, բայց զգում եմ, որ էլ չի կարում։ Միտը չի կարում այդ աշխատանքներ անել։ Իրան էլ շատ դժվար։ Ես շատ կուզեմ, որ ասեմ, ռախի դիզմը, ես բոժվի, ես կանեմ, ներոնց օգնեմ, թե ուտիկուն կայնեմ։ Ստեղ ես ու կինս են քնում փոքր տղայիս հետ։ Ստեղ մեր տեղն է, ես էլ իմ երկու աղջիկներն են քնում, բացում եմ աթոռները, ես փոքր աթոռները դնում եմ ընտրատակը, ես ա փոկածա, նորմալ չի։ Ստեղ իմ տղես է քնում, իմ բաթն ես էլ իատերն է, ես էլ մենք ստեղ հաց ենք ուտում, մեր ամեն օրը ստենք անցկացնում։ Տունը անմխիթար վիճակում է, երեխաների հագուստները մաշված, բայց ծնողները դրանց մասին չէին ցանկանում խոսել, ասում էին կարևորը առողջությունն է։ Իմ միայն նպատակը այն է, գոնե մի քիչ առողջություն ունի, իմ երեխեքին հասցնեմ, գոնե իրաց նպատակին։ Ինչքան կարամ աշխատեմ, գոնե իրաց նպատակին հասցնեմ։ Աստծո, միայն իմ խնդրակը այդ է։ Ընտանիքում ջերմություն կար, փոխադարձ սեր ու հոգատարություն, իսկ Մարիամին նայելիս կարելի է զարմանալ, որ այդ փոքրամարմին երեխայի հոգում կարող է մեծ ուժ ու հավատ լինել։ Հենց դա էլ Այվազին և Սիլվային ստիպում է չհանձնվել և հույսով լցվել։ Գոհար Աթաբեկյան, Էմի Մանուկյան, Վահան Գուլոյան, Սուրանկյուն,